Բարև ձեզ, սարգելի բարեկամներ։ Ինտերնետում լուր էր տարածվեցին, որ Մոսկվայի եկեղեցում հայերեն օրհնում, որոնք պետք է մեկնեն Լուգանսկ պատերազմ։ Սկզբից ես ինքս չհավատացի, բայց մի քանի ժամ հետո մենք տեսանք նկարները, և այդ գրեթե կասկածի տեղիք չի մնում, որ ես ամեն ինչը իրականություն է։ Ամենասոսկալին է, որ այս ընկերների շորերի վրա կա հայկական դրոշը։ Մի կողմից ամեն մարդ, խնդրեմ, սա հայկական եկեղեցին է, սա էլ հոգևորականներն են, հա, օրհնում են, որ գնան պատերազմ։ Հայ երիտասարդները, հա, նայում ես, ապարդ, ուժեղ, արդյոք քեֆ է գալիս, հա, ու պետք է գնան Պուտինի համար զոհվեն օտար երկրում։ Ընդամենը մի շաբաթ առաջ էր, երևի երկու շաբաթ առաջ էր, Ուկրաինայում ստեղծվեց հայկական լեգիոն, հենց Ուկրաինայում ստեղծվեց հայկական լեգիոն, այսինքն այն մարդկանցից, որոնք ապրում են, մարդիկ կրվում են իրենց երկրի համար, իրենց երկրի ներսում, հա։ Ում հասկանամ, այս մեր ընկերներին ինչն է մոտիվացել, որ հիմա իրենք սենց հպարտ, հա, սենց խիզախ կեցվածքով, մի տեսակ սենց բարկացած հայացքով, ու ինչի բարկացած, այս էլ չեմ հասկանում, հա, ասենք ինչի վրա էլ ժամ բարկացել, ով է ձեզ ստիպե, որ դուք սենց հակնվեք, կապնվեք, գնաք, եթե չեք ուզում, մի գնացեք, էլի։ Ենթադրում եմ, սա ցուցադրական, շատ ցուցադրական շոու կազմակերպած։ Ես վստահ չեմ, որ այստեղ եկեք հասնել ռազմաճակատ, որտեվ եթե վերցնեք մի քանի տասնյակ կամ 10 կամ 20 հոգի երիտասարդ, բնականաբար ճակատում ոչ մի բան չեն փոխելու, բայց սա պետք էր տարածել և անպայման հայկական դրոշը վրեն լիներ, պետք էր տարածել, որ աշխարհի աչքում ռուսներին հավասար մարդասպան, օկուպանտ, երեխա բռնաբարող, Բուչա, Մարիուպոլ սարքող, ցեղասպան երկրի կողքի նաև լինի հայկական դրոշը։ Ու հասկանում եք, չէ, որ սա եկեղեցում է կատարվում, առանց եկեղեցու թույլ տվության համաձայնության չէր կարող լինել, այսինքն սա երկարային պատրաստվել է, շորերը պետք է կարվեր, շորերի վրա այդ տարբերանշանները պետք է լիներ, հա, անպայման էս ամեն ինչը պետք է լիներ, ու սա պետք էր կազմակերպել, ու տեսեք ինչ խայտառակ բան է ստացվում, էս նույնիսկ էս փուլում, հա, որ նույն Ռուսաստանում ունեն ներքին գզվրտոցներ, Պրիգոժին ապստամբում, Ուկրաինայում պատերազմը հոգուտ ռուսների չի, հա, հակագրողը ուկրաինական դանդաղ բայց առաջագնում, նույնիսկ այս վիճակում ռուսները չեն միանում, չեն մոռանում Հայաստանի մասին, կրակում են Արցախում, սպանում են հայ զինվորներին, ստիպում են Արցախի ղեկավարությանը կոչ անել հայկական իշխանությունների ներկայացուցիչներին, որ Վաշինգտոնում հանկարծ որևէ թուղթ ստորագրեն, բերում են հայկական տարբերանշանով հայերին հայկական եկեղեցու մեջ, իբր օգնել են տալի, հա, որ ուղարկեն իրենց հետ մասնակցելու ընդհանուր ցեղասպանությանը։ Թվում է, թե Ռուսաստանի գլուխը շատ խառը պետք է լիներ այս մանր բաների համար, բայց դե պետք տեսեք, որքան կարևոր է Հայաստանը և որքան են կարճած Հայաստանից իրենք, Արցախի հարցում, իրենց հետ Հայաստանին, իրենք գնում են դժողք, բայց իրենց հետ Հայաստանին նույնպես դժողք տանելու հարցում, շատ դժվար է հրաժարվելու Պուտինը Հայաստանից, բայց ինքը հրաժարվելու է, ուզի չուզի հրաժարվելու։ Հիմա հասկանանք, ինչ ենք անում բա մենք մեր հետ, ինչ ենք անելու այս հոգևորականների հետ, ինչ ենք անելու այս մարդկանց հետ, որոնք կազմակերպել են այս ամեն ինչը, խոսքը նաև հայկական համայնքի ղեկավարների մասին է, գիտեք, FSB-ի բոլորը աշխատող, բոլորը, Արայիկ, Արա Աբրահամյան, Արայիկը նույն, ես սա մասին առանձին պատմել եմ, չէ, դեռ 10 տարի առաջ ես որ Մոսկվայում էի, պատմել եմ, ինչ որ մի հատ անգրագետի բերել նշանակել են հայկական համայնքի ղեկավար, FSB-շնիկ, և խայտառակ բաներ է խոսում, խայտառակ բաներ է անում, ոչ մեկ չի ճանաչում, ով է, ինչով է զբաղված, բայց նույնիսկ, հա, այն ժամանակ զինվորականները բողոքում էին այդ անգրագետից, հիմա նույն ինչ ենք անելու Արայիկի հետ, ինչ ենք անելու հետագայում այս վայ հոգևորականների հետ, հա, որ հայ մարդուն
հայկական դդոշով օգտվում են, որ գնա մասնակցի ցեղասպանական գործողություններին։ Այս խնդիրը շատ բազմաշերտ է։ Շատ բազմաշերտ է, բայց ուզում եմ հերթով անդառնալ հոգևորականներին։ Ով է Եզրասը, Գարեգինի եղբայրը։ Մարդ, որը սեփական անվտանգություն ունի, ինքան անվտանգություն աշխատողներով է, հայերեն ասած, ռուսերեն ասած, ախրանիկներով է մանգարի, ինքը բոդիգարդներով է մանգարի։ Հոգևորական ինքը մարդիկ է դման տալիս, որ իրան իբր չվնասեն։ Ով է ինքը։ Ոչ միայն ինքը, Գարեգինից սկսած մինչև վերջի եպիսկոպոս։ Ապագա Հայաստանում իրանք բոլորը լուսացվելու են։ Բոլորը։ Որովհետև ես բազմիցս ասել եմ, որ ամբողջ համակարգը նշանակված FSB-ի կողմից ամբողջ ցանցը հայկական բոլոր երկրներում ծառայում է ինֆորմացիա հավաքելու գործի, որը մի կողմից ապահովում է ռուսները չլեն Հայաստանը կորածը օրակարգը ապահովելու, մյուս կողմից տարբեր գործեր, որ ոչ մի հայ հարուստ հանկարծ չորոշի մի օր Հայաստանում օգտակար գործանի պետականությանը վերաբերյալ, որ հանկարծ որևէ մեկը կոնտրոլից դուրս ինչ-որ մի բան չանի, այսինքն եկեղեցու և այս կուսակցությունների ձեռքով ամեն ինչ վերահսկել են։ Հիմա եկեղեցու մասին եմ ուզում խոսա։ Ապագա Հայաստանում եկեղեցին պետք է ռեֆորմա անպայման։ Տեսեք, եկեղեցին որպես հիմնարկին զառանձնապես հետաքրքիր չի, ես բազմիցս ասել եմ վերաբերմունքը, բայց ես քանի որ տոլերանտ մարդ եմ, ես ազգում եմ բոլորի կրոնական, դավանական իրավունքներն ու ինչին ուզում են թողավատեն, համար մեկը, հա, բայց այս կառույցը, այս հակապետական կառույցը սկսած օրվանից առ այսօր ինքը պետք է ապագա Հայաստանում անպայման ռեֆորմների միջով անցնի, առնվազն գոնե լուստրացիայի միջով, հասկանանք ովքեր են այդ ագենտը, հանենք ցուցակներով, հա, ակրեն հոգևոր դաշտը։ Հասարակ բան ասեմ, շատ բան չի, թեմի առաջնորդների որին թափ տաս, մի քանի հատ հեք կթափվի, հիդրոէլեկտրակայան կթափվի այդ բանից, արտեր, ջերմոցներ, հոգևորականները, հետ ես էլ ամեղ բաներն եմ ասում այդ բիզնեսը, բացի դա ինձ բոլորը ծառայում են որպես ինֆորմատոր այս անպատասխան կենտրոնների, նրանք էլ թելադրում են խաղի կանոնները, երբ որ պետք լինի իրանք Հայաստանի զինվորներին, հայ երիտասարդներին, ընդ որում հայ երիտասարդները, եթե այնտեղ են մեծացել, իրանք հայկական դպրոց գնալու իրավունք էլ չեն ունեցել, այս երիտասարդներին համ զրկել են հայկական կրթություն ստանալուց, հա, համ էլ սենց կանգնասել է որ նկարեն հայկական դրոշով, որ ասեն տես դու էլ իմ հետ մարդասպան ես, դու ես գնում եմ դժոխք, դու էլ իմ հետ գալու ես, եկեղեցուն է ստիպում է որ ես ամեն ինչ օրհնի, բնական է, չէ, եթե եկեղեցին անկախ մարմին լիներ, կախվածություն չունենար, ինքը չէր կարա եւ չհամաձայնվեր, բայց քանի որ ես ասեցի որ դրանից ոչ ոք անկախ չի եւ բոլորը ծառայում են իմ կենտրոններին, հիմա այս նույն կենտրոնի ձեռքով կազմակերպվել է այս ցուցադրական հայտարարությունը, սա ցուցադրական հայտարարությունը, որ մի կողմից Ալիևն է օգտագործելու մեր դեմ, որ մյուս կողմից Ուկրաինայում անպայման աղմուկ լինելու, դե հիշում եք, չես վերջերս, որ Նիկոլ Փաշինյան կոչվածը կոնֆլիկտ ձևակերպեց, պատերազմը, որպես կոնֆլիկտ, ոնց Նիկոլ Փաշինյանին Ռուբեն Վարդանյանի հետ հայտարարվեցին, ձևակերպումը կարող է հիմա ճիշտ չասեմ, բայց մոտավորապես անցանկալի մարդ, մեղմ եմ ասում, ավելի կոպի չեմ ասում, ասեմ չասեմ տես բան չի եղել, հա, ինքը դրվեց Ռուբեն Վարդանյանի հետ, ասեմ դրանից հետո կարան ես հոգևորականները դրվեն ես նույն ցանկում, ես այսօր գրել էի, որ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը եւ Հայաստանի ազգային ժողովը կառավարության հետ եթե վաղը հայտարարության հանդես չեկան, ուրեմն բոլորը հերթով գնում կանում են Ռուբեն Վարդանյանի, Նիկոլ Փաշինյանի կողքը աշխարհի համար, սա մի ակտ է, որ դու չեք կարա գլուխներդ մտցնեք ավազի մեջ, իբր չեք տեսել Հայաստանի դրոշը ուսերին, հագուստի վրա, հայկական եկեղեցում նման արարողությունը արվում Մոսկվայում, եւ ասում են քեզ ուղարկում ենք Դոնբաս, ու Հայաստանը չի կարող այդ կառավարությունը շարունակի
ուտել իր դիմաց դրված խոտը եւ իբր ոչ մի բան չի կատարվել։ Եթե ձայն չեղավ, ունեն ոչ միայն դուք համակազմակերպի չեք, այլև այդ ղեկավարներով դուք հայտնվում եք Ռուբեն Վարդանյան, Նիկոլ Փաշինյան այդ նստարանի վրա նստած։ Ոչ միայն Ուկրաինայի համար, ամբողջ աշխարհի համար նաեւ։ Ես չեմ կարծում, որ սա այնպես հեշտ ու հանգիստ անցնող վերածող բան է։ Հիմա ես մեր ընկերներին եմ ուզում հարցնել, այս գնացողների, եթե իրանք հնարավորություն ունեն կամ մարդկա, որ համաձայն է։ Որպես հայ, ես ցավակցում եմ ձեզ։ Ես ցավակցում եմ, որովհետև ես հիշեցի Դրոյի պատմվածքը, Ազատ Օրդուխանյանը մեծ պատմեց մի անգամ հարուստման ժամանակ, երբ որ Դրոն ազատում էր հայ գերիներին գերությունից ֆաշիստական Գերմանիայում, ինքը մի քանի օգու կարողացավ բերել ցածներ սահմանի մոտ եւ բաց թողեր։ Դրանք բոլորը վստահ ուզում էին հետ գային, որովհետեւ կոմունիստ էին, հա, կային, որ անցան մնացին, հա, Դրոյի հետ հայկական լեգիոնում, սրանք այդ կոմունիստներն էին, իրանք ոչ մի դեպքում չուզեցան չակերտավոր դավաճանեն սովետական միությանը։ Դրոն, բայց այնց ազատեց, բերեց հասես սահմանին, ասեց գնացեք։ Դուք սերնացան եք, դուք հայ եք, հիմա այդ ուղին եք, բայց դուք հայ եք, փրկվեք, գնացեք, փրկեք ձեզ։ Հիմա իմ համար դուք հայ եք։ Իսկ եթե այդ լուրջ դեմքով, այդ բարկացած դեմքով դուք հիմա գնալու եք Մարս սպանեք, որի համար շատ ափսոսում եմ ու ամաչում եմ նույնիսկ, հա։ Ինձ համար մեկ միևնույնն է, դուք հայ եք։ Հիմա ուղղակի հարցը առաջանում, տղաներ, 2.5 տարի առաջ Հայաստանը ուներ այդ կարիքը։ Իսկ այս պահանջով եւ ընդհանրապես նման պահանջով, ով գալիս էր հայկական եկեղեցի Մոսկվա, նա ձերբակալում էին, նա զբերման էին ենթարկում։ Այսինքն այս եկեղեցին, որ Հայաստանի համար ակցիաների, Հայաստանի համար կազմակերպող ակցիաների համար սանգում էր Վոլգային ձերբակալային, այդ եկեղեցին նույն հայերին օրտնում է, որ գնան ռուսների հետ Մարս սպանեն Ուկրաինայում։ Ուրիշ երկրի մեջ գնան ու դառնան հանցագործ ռուսների հետ միասին։ Հիմա ես չգիտեմ այստեղից ո՞րն է հասկանում իրոք ինչ անում։ Հասկանալով անում, չհասկանալով անում։ Բայց որ իրանք դառնում են մի հատ մեծ միջազգային հանցագործության մասնակից, դա փաստ է։ Եվ դրա համար եմ ասում, սա ցուցադրական ակտա ռուսների կողմից կազմակերպված, որ մի կողմից ավելի նվաստացնի հայկական կառավարությունը, կապիտուլացնի ուղղակի ամբողջ աշխարհի առաջ սարքի նույն ձևի երկիր, ցեղասպան երկիր, ոնց որ ինքն է։ Ոնց ասեմ, եթե վաղ արձագանք չեղավ, այս հաղորդումը երբ որ եթեր եղավ, դուրս եկավ, դա լինելու է հուլիսի 2-ին, եթե արձագանք չեղավ հայկական կառավարությունից, ուրեմն իրանք ոչնչացված, ընդհանրապես ոչնչացված էակներ են, որպես կառավարություն, որպես անհատ, որպես, չգիտեմ, ինստիտուտներ։ Նշանակում է Պուտինը հասար իր նպատակին։ Եթե չեղավ հայտարարություն, նշանակում է դուք համակազմակերպի չեք եւ սա համար պատասխանակ կգրում։ Ես եկեղեցու համար արդեն ասացի, որ ցանկ պետք է ռեֆորմներով անցնեն ու ասեմ ինչու։ Նաեւ Հայաստանը, այս ժողովուրդը, ինքը էմոցիոնալ իմաստով ինքը կապված է այդ գրոնի հետ, քրիստոնեության հետ։ Հիմա դա մեկ ժամ անընդունելի է, մեկ ժամ անընդունելի չի։ Այս ինստիտուտը ոչ մեկի չի խանգարում, հայը սիրում է այս ինստիտուտը, թողնա, բայց այս ինստիտուտը պետք է մաքրվի։ Ես ոչ մի անգամ այսքան չեմ սևեռվել այս թեմայի վրա, բայց այս ինստիտուտը պետք է մաքրվի, անկախնից ես իրան հարգում եմ, ընդունում եմ, չէ, բայց պետք է մաքրվի, որովհետև հայ պատմության մեջ ինքը իր տեղը կենսագրության մեջ, այսինքն իր սիմվոլներով ունի։ Մարտի գալիս են տուրիստ Հայաստան, որ գնան հայկական եկեղեցիները տեսնեն։ Թող գնան տեսնեն, բայց այս ինստիտուտը պետք է մաքրվի։ Որովհետև նույն ձևի, երբ որ մենք գնացել էինք Յորքում, եկեղեցու դուռը խնձում էինք, ասում էինք զանգերը ծեցի, զանգերը խփի, մեր գերիները մնացել են անտեր, մեր հայրենիքը մնացել է անտեր, այս Նիկոլ ամեն ինչ վաճառում է, մեզ վռնդում էին դուրս, որովհետև ասում էին՝ դուք Պուտինի դեմ կխոսեք։ Նույնիսկ Նյու Յորքում, դուք պատկերացնում եք, նույնիսկ Նյու Յորքում, ու դա եղել է ոչ միայն Նյու Յորքում, դա եղել է բոլոր տեղ, եւ Լոս Անջելեսում է եղել, եւ Չիկագոյում է եղել, եւ Բոստոնում է եղել, նույնը, նույն պատմությունն է եղել։ Այս ինստիտուտը պետք է անցնի քավարանով։
Nu am asum. Ce că institută de havat ki asu e valinet. Sa institută. Vola așhatuma, tășnami ierkri, hamar. Ima? Iete smede în cheie nedin. Mecă basatul as liner. Vor ian kinci mei ce în mătnu. Ian kidevi ce în mătnu. Vor avete cascane, vor es nu la așhara ca acum. Asta nu ne licciuni. Isi vor nu la așhara ca acum. Ida ca nuțiunea, ina sunt tocosov. Asta e schemanca, hata ca ghițica. Hata ca găți meci, rusastan cica, pot pe sierchi. Es format meci. Ușarnachel, es cerați ierchi hamar, es abstam buțunin se, es car badi hamar, puțin mai. Genal, mernel, hetnel tanelov hai că candoroșe, pentru că șat duș hântuinel un înalt. În calman, ascațorucean, e întrerapez năpatacnerii het. Duc patcherea sumec, e tea se închima, banul melca ce, haiera pro, Stambulul melca în haiera pro, Turcia eu. Turcia în versni, e năpatacnerii hamar, a sisi de aia mi-es parvanunem, patelea zmunem, haiera în versni, drășe hăpivele, mățini Stambulul ei chereții, patalacop uralchi. Mergeți harțem tali. Duc vom scăvela pe vechi. Mai e de vechi că marca cam atați zbor. Ce e? Ești în ce s-a sun? Tuschia nu uz, rusa asta nu, nici talbe de țin. În ce ne jan? Es. Vă duc chima că nu mă chezi el că de-am al mermelu. E cu suche stare araci. Cara sunt ciorsor. Es el că de cărvumel merdem. Ați când ce cara sunt ciorsor? Dar este ta stare araci. Zinumer, adăjbegeanii, cara sunt ciorsor de el. Mer zerne de capați. Stipman, tohumel vor mers spanel. Vă știi tohumel. Ochnum el vor mai spune, te salvi, vrem ce înc mernum. Versetul, et paima na ghinel, ia zero greț, gluhen govum asma, e sinci carta. Am sah iesem gre. Duc eti check testel, duc eti, da zera mare voci mi ban, imot șat, el ca chivice ca. Ies es, ima vode si hișume, ma sumem, gnumec mernec, gdorin mernec. Iete duc zen voloșumov, gnumec mernec, mes panori hamar, Hecel mernec. Băs, mi-s comis matațumem, esmes. Ideal în achisnene. Mer haina, inche ca o ce ascanum. Ima e vons, es amenin ce tanes hasănes, ia dură, dură, ce ces, asta să ne gegem. Es asgă. Mes, halutari cotodela, himael, micev himael, halxan azolul kindera page. El colaraj, caracelov spaneț. Vor hancarți, Washingtonul mi-a banci stola grvi. Duc hima Iran Samar, im doloșe hapați vede, gnumec mernelu? Nu ți-am asum, Sidov ca să e gnumec mernelu, e cel mernec. Bă, ce-mi calormas, ce-mi calormas, în vătă, ți-am cazat, hai, et ira hasca ca soluționuit, bața ca iuțunit, anca, im amar, im azgin de aici ca tișna. Vom să-l dron, et comuniste din, vom voșim de vocein, că n-au luat neliga în carven, ce? Aseți semna să ne gândați. Hai, ima, ai mă, se conflictă. Dar în ce e că Rusastanul aproape, es, boloi nihai că ce vedea bine, vedea, bă, zvon scade la sensă, ne două așchi tarași ne nasc cu el, ce ori spanuma, mi ce mel bloca da imi spanuma, tu ești ori te amat gândas carves, puțin i amat, ce ori te amat de ce, ce ori te inci, puțin i amat du gândas carves, martvo di da zero vești gădel, noi embedi ni pai mă n-ai ghide, dar el o incna asum, ești ce mă asum, incna asum ce, ești inci carta mea spai mă n-ai ghide, iesem gădel. Du gnumec mernelu, meki amal vor noi beri inni paimana gida. Kere? Vor asma Artsakh Azerbaijana. Ese lmikom, du banchi cheka Karabakh. Ese ban chem asum. Bas nike mart patrasel oknelu, es nu yekeretsin brnel es talis irants. Ashkhali bolor keterits Hayastanin karoganumein bats oknel, Rusastanits vakhenumein. Argelank er dedats. FSB-n hetevumel, vor na uzum Hayastanin okni. Ինչ օգնել նույնիսկ գալիս հավաքվում են բռնում տանում էին դրանց ու դուք էս երկնի համար գնում եք մեռնելու բայց հիմա չասեմ գնում եք մեռնեք ուրեք բայց ես չեմ կարող ասեմ դա ասում եմ մեջս կոնֆլիկտ ուզում եմ ասեմ որովհետև դա է ճիշտը բայց միս կողմից նայում եմ առողջ հայ տղամարդիկ եք դուք առողջ սերունդ կարող եք ունենալ մենք իր հետ մեր երկիրը կարող ենք շենացնել տղեք
20 ոչմեկի, այսինքն եթե Սալովյովեն նայում, ինչ պետք է լինի, ով ինչ պետք է բացատրի, որ տղեկ նոր աշխատակարգ է ստեղծվում, ասկան հասկանում եք, մի քիչ պատմություն ալ պետք նայել։ Սա առաջի դեպքը չի, գոնե 200 տարի որ պատմություն իմանայիք, հասկանայիք, որ դեռ առնվազն գոնե ֆրանսական հեղափոխությունից հետո աշխարհը փոխվեց։ Էս պատերազմից հետո էլ աշխարհը փոխվելու։ Ֆրանսական հեղափոխությունից հետո աշխարհը փոխվեց այնքանով, որովհետև արդեն այդ մոնարխիան հենց այդ մի երկրում վերացավ։ Ու դրեցին թագավորին թագուն, կախեցին։ Չնայած նրան, որ ամբողջ երկրին են ուզում են խեղդեն, որ հանգարց այդ հեղափոխությունն իրա մոտ չհասներ, բայց այդ երկիրը չխեղդվեց, այնտեղ ծնվեց Նապոլեոն, ու սկսեց պաշտպանել այդ հեղափոխությունը։ Ոչ միայն չկարողացան խեղդեն, հələ Նապոլեոն ասեց ինչ խեղդել, հələ պետք է սահմանադրություն ունեն ունենալ ու ստեղծեց իր բանը, Նապոլեոն կոդեքսը, որը 40-50 տարի հետո նոր պետք է դառնար ամբողջ Եվրոպայում սահմանադրության հիմք։ Այս բաները, որ ես խեքը ինչ ասում, մեր խեքը երիտասարդները, որ իմանայինք, հասկանեն, ախր ամեն մի սենց խոշոր միջոցառում իրան բերում է նոր աշխատակարգ, նոր իրավիճակ, ոնց որ առաջի համաշխարհային հետո դարձավ նոր աշխատավիճակ, երկու հսկայական բանը, կասյություն փլվեց, ոնց որ երկրորդ համաշխարհայինից հետո դարձավ նոր աշխարհ, նոր իրավիճակ, նոր աշխարհակարգ, ոնց որ 90-ականներից հետո, սովետի քանդվելուց հետո, հիմա էլ է նույնը։ Այս կարգի միջոցառումները, միջոցառում եթե կարելի ասել, իվենտները, այս կարգի փոփոխությունները չեն կարող անհետևանք անցնել, մանավանդ այդ մասի, որ հայտարարվում է, որ նոր աշխարհակարգում տղեկ ուր է գնում, դառնում այդ նոր աշխարհակարգի ցեղասպան երկրի հետ հավասար հանցագործ։ Մենակ Սալավյով եք նայում, լավ գնում եք, հայկական դրոշին չի եք խփել ձեր դրոշերին, եք վատը որնա, որ հիմա այս տղաները երբ մտածում են լավ բան են անում, մնանում նույնիսկ երևի Հայաստանի համար են լավ բան անում, տես ցուցադրական հայկական դրոշով գնում են Ռուսի համար կռվելու, այն Ռուսի, որ մեզ սպանում է 100 տարի, սպանել է ու սպանում է, ու սպանելու է, քանի հնարավորություն ունի։ Սկալի է, Հայաստանի կառավարություն, ես կամկամի մեջ ես, ես գիտեմ, որ դու քեզանից բան չես ներկայացնում, բայց հիմա չես կարա գլուխդ մտցնես ավազի մեջ, շանակես ուտել դիմացիդ խոտը, կարող ես, բայց դա համար ավելի թանկ ես վճարելու, քան միջև երեք, ան միջև երեք, որ աշխարհակարգում ուզիզավ ամեն ինչ լինելու, մի քիչ համբերել է պետք ուղղակի և աշխատել մինիմալ կորուստներով ես ամեն ինչի մեջից դուրս գալ։ Հայաստանի արձը որոշված է, ես էլ եք խեին գնում մեռնելու, արդեն դա իրանց ընտրությունն է, բայց որ մեզ վնաստալով են գնում մեռնելու, դա փաստ է, իսկ որ եկեղեցին իրան, նայեք էլի, իսկ որ եկեղեցին ստեղ իրան ուղղակի որպես FSB-ի հիմնարկ, այսենց պետք էր ինչ ցույց դներ ամբողջ աշխարհին, ես այս համար չեմ ափսոսում, այսինքն իրանք եկան ապացուցելու այն, ինչ ես միշտ ասել եմ, ես վստահ եմ, որ լիքը մարդել այդ կարսիքին է եղել, ես ուղեց հազար անգամ բերել եմ փաստերի ինչի, հիմա եկան ապացուցելու, որ իրանք այո հենց այդ հիմնարկի հավատարիմ սպասարկումներն են, Հայաստանի համար ոչ մի բան, բռնել կտան բոլոր երեխեքին Պուտինի համար, հրամանով Հայաստանի դրոշն են կծնեն վրա, միատ էլ կողնեն գնացեն, օրտում են ասում են գնա մարս սպանի, պատկերացնում եք, օրտում են ասում են գնա մարս սպանի, գնա ուրիշ երկիր, քո վրա չեն արձակվել, դու ես արձակվել, գնա ուրիշ երկիր, մարս սպանի, հիմա ես մի հատ հարց եմ տալի, ես եկեղեցի գնացողներին, դուք սրանց ձեռը պաչելու եք, դուք սանց ասելու եք տեր հայր, տեր մայր, որ չգիտեմ սանց ինչ եք ասելու, հա, բայց երևի գնացող կլինի էլի, ես չգիտեմ, ավտոպիլոտը նենց բան է, որ դժվար է կանգնացնել, մարդիկ չեն էլ լսում, հիմա շատ ժամանակ լսում չեն էլ հասկանում, ասում են դե հա երևի տենց է, ճիշտ է դա, բան բան կա, ինքը ներկայացիչն է, ոնց կարող սխալ բան անի, դրանի բացատրի, որ ինքը ինչ կապ ունի դրա հետ, միատ են Լուբյանկայի վրի օֆիսի աշխատող անդամ են, վրեն ուղղակի հետ շորերն է,
42 թվից։ Ներ գիտեք ինչի։ Որովհետև 41 թվից Ստալինը որ մտավ գրավելով գալիս էր, ինքը բոլոր տեղեր վերականգնում էր եկեղեցիները, որը փակել է Ստալինը։ Հիտլերը որ մտել էր Ռուսաստան, բոլոր տեղերը վերականգնում էր եկեղեցին։ Այն որ Ստալինն էր փակել։ Ժողովրդի մոտ դա համակրանք է ստեղծում։ Ստալինը տեսնելով դա, ինքը գիտի, սեմինարի ավարտած մարդ էր։ Ինքը հասկանում էր դրա ազորությունը։ Ասեց, քանի ինչ որ բան կապարգելու, ես բացեմ, ես իրենց առաջ եմ գնեմ։ Ինքը դրա համար բացեց, բայց վերևից ներքև ֆորմեկով տղեկին ուղարկեց գործի, ասես գնացեք, էսի ձեր շորերը, էսի ձեր խաչը, անցեք գործի։ Ով էլ ինչ թողությունների ժամանակ ինչ կզեկուցի ու մասին, բոլորը դեպի ՉԿ-ի օֆիսներ։ Այո։ Այսօրվա համար այսքանը, շատ տխուր բաներ է։ Ես չգիտեմ սա արձագանքները իրականում ո՞նց է լինելու միջազգային մամուլում, ադրբեջանցիները սա ո՞նց են օգտագործելու, ինչ արձագանքներ կլինի Ուկրաինայից, ինչի՞ եմ դրա համար մտահոգված, որովհետև Ուկրաինայից եկող ցանկացած արձագանք դա միջազգային հնչողություն է ստանում։ Ու հեչ լավ չէր լինի, մեր համար հեչ լավ չի լինի, եթե Ուկրաինայից գա նեգատիվ ասոցացնեն հայկական դրոշը ռուսական դրոշի հետ։ Դա դեմ միայն կարա հայտարարությունով հանդես գա ՀՀ կառավարություն, ազգային ժողով, չգիտեմ, եթե դες իհարկե կանի, բայց ես գիտեմ, որ բոլորը բուտաֆորիա եք։ Ես դա գիտեմ, բայց դեռ միջև վաղ շանս ունեք։ Եթե իհարկե ձեզ դա հետաքրքիր է, եթե չէ, հետո դրա համար էլ պատասխան կտաք, ինչպես եկեղեցին։ Ես շատերով ավտերները, չգիտեմ էլ ավտերը կարող շարքային են, ինչ որ է, ծառայողները, բայց ոչ իմ երկրին։ Սովամ այսքանը, լավ մնացեք։